Ես մի հատ տեսնեմ WhatsApp-ում երեխեքը ինչ էին գրել, որ մի քանի հոգի ոնց որ դժվարություն ունեն։ Հա, Սուս ջան, տեսա քո նամակները, այսօր հանդիպումից հետո կանենք քո գրանցումները։ Սուսաննա շատ ակտիվ գրանցումներ ունի, որ ես զարմացած եմ եւ շոկի մեջ։ Տեսնենք ինչ են գրել ինձ աղջիկները։ Так, մեզ էլի միացան մարդիկ, Գայանեն է մեզ միացել, ուզում եմ հասկանամ, որ Գայանեն է, ոնց է ձեր ազգանունը Գայանե ջան։ Так. Հնարավոր է Գայանե Պողոսյանն է, մեր միացել, հա, Պողոսյան Գայանեն է, չնայած ազգանուն չկա, չէ այստեղ։ Ողջույն քնարիք, ողջույն։ Օ, Լուսինե Խաչատրյանը մեզ միացավ, ողջույն աղջիկներ ջան։ Իմ նորեկներից ահագին մարդիկ միացել են։ Պարտաճանաչներ, ինչ հաճելի է։ Ապրեք աղջիկներ ջան, շատ ուրախ եմ, որ միացել եք։ Դե ինչ։ Այսօր մեր ծանոթության օրն է, մեր շփման օրն է, գրանցվելուց հետո, երբ որ գալիս ես բիզնես, լիքը հարցեր եմ ունում, վայ, ինչ պետք է անեմ, վայ, ես հովայս քնարիկը, ինչ ենք ինձ ոբշե գրանցե, ինչ պետք է անեմ բիզնեսում, ես ոչ մի բան չեմ հասկանում, ես չգիտեմ ինչպես զակազ անեմ, ինչպես վճարեմ, ինչպես եմ աշխատելու, ինչ եմ անելու, ինչ եմ մտնում իմ պարտականությունների մեջ եւ այլն, չէ՞, հիմա սաղ իմ մոտ այդ հարցերն է։ Կստացի աղջիկներ ջան, Կարակ ովքեր որ ուզում են իրենց հարցը կամ ուզում են շփվեն, կարող են միկրոֆոնով շփվեն, ովքեր որ ուզում են կարող են Կարապետյան Գայանենը, հա Գայանե ջան, ողջույն եւ նորից բարի գալուստ։ Ովքեր որ ուզում են կարող են շփվել չաթում, ես չաթնել եմ կարդում, то есть կարա գրուպայում հենց շփվեք, գրեք կամ պատասխանեք եւ այլն, તો ես չաթնել եմ կարդում, ովքեր որ ուզում են կարան վիդեո միանան, մեր արդեն փորձառու աղջիկներից թվում է կարան առանց կոմպլեքսների վիդեոներով միանան, կամ միկրոֆոնը միացնել, խոսել, հարց տալ եւ այլն, այսօր տենց դասախոսություն չի, ավելի շատ ընկերական շփում է, ծանոթություն է։ Ես կուզենայի մի քանի բառ իմ մասին պատմել ու ծանոթանալ նորեկների հետ։ Так, եթե ինչ-որ նորեկի անուն չտվեցի, կարաք ասեք, Կարապետյան Գայանեն նորեկ է, ես ճիշտ եմ հասկանում։ Դե ինչ, մի քանի բառ իմ մասին, ես ով եմ, ինչպես եմ եկել բիզնես, ինչու եմ եկել եւ ինչ եմ հասել բիզնեսում, մի քիչ իմացած ճանապարհի մասին։ Կպատմեմ ձեզ, հետո դուք ձեր մասին պատմեք ձեզ ինչն է բերել բիզնես, ինչու եք դուք որոշել ձեր բիզնեսը սկսեք։ Դե ինչ, ես 44 տարեկան եմ, հավատաս է չի գալիս, մարտ ամսին դարձա 44 տարեկան։ 4 երեխաների մայրիկ եմ, առաջին մասնագիտությամբ ինժեներ եմ, երկրորդ մասնագիտությամբ տնտեսագետ, միշտ աշխատել եմ, տարբեր ոլորտներում եմ աշխատել ու նաև մենք ունեցել ենք մեր սեփական բիզնեսները, մեկի փոխարեն մի քանի բիզնես ենք ունեցել ես ու ամուսինս, ես մինչև ամուսնուս հանդիպել եմ, մտածել եմ, որ вообще փող մարդիկ աշխատում են մասնագիտություն ստանալով եւ աշխատանքի գնալով։
Այդպես ես աշխատել եմ մինչև իմ ամուսնուն հանդիպելը, ամուսնուս հետ հանդիպելուց հետո հասկացա, որ կա նաև բիզնես, կան նաև բիզնեսմեններ, որոնք սովորաբար շատ ավելի շատ են վաստակում, քան վարձու աշխատողները, որոնք իրանց հիմնարկումն են, իրանք են ուրիշներին ընդունում աշխատանքի, իրանք են ստանում այդ բիզնեսից եկամուտը եւ այլն, չէ՞, որ մենք գնում ենք ինչ-որ միտեղ աշխատանքի, մեզ տալիս են 100 կամ 200,000 դրամ, բայց ինչ-որ մեկը ավելի մեծ փողեր է աշխատում, միլիոններ է աշխատում եւ դա բիզնեսի տերն է։ Ու անկեղծ ասած, ես փոքրուց միշտ ուզեցել եմ հարուստ լինեմ, շատ փող ունենամ եւ այլն, հիմա իմ փոքր տղան է միշտ արգիշտին, միշտ ինքն ասում, այս որ մեծանալու եմ, ես բիզնեսմեն եմ լինելու ու շատ փողեր եմ ունենալու։ Ինքն ասում, ես այդպես փոքրուց տենց եմ մտածել, որ ես պիտի մեծանամ, բիզնես, չեմ բիզնես չէ, այլ հարուստ լինեմ եւ այլն։ Բայց այդ ճանապարհը վարձաշխատանքների ոչ մի տեղ անկեղծ ասած չի տարել ինձ, ոչ մի հարստության չի տարել ու երևի թե ոչ մեկի չի տարել, ոչ միայն ինձ։ Աղջիկներ, ես ներողություն, բայց ինձ մի բաժակ ջուր է։ Պետք է հիմա կգա։ Մի րոպե եկա։ Так, ես եկամ։ Մեզ նաև միացավ, չէ, ես տեսա Բաղդասարյան ազգանով մարդ, հետո ինքը դուրս եկավ, բայց չիմացա ով էր։ Так. Ես գոձես։ Ողջույն արշադույց չէ։ Ինչպես ես քնարի ջան։ Հրաշալի, դուք ոնց եք։ Լավ։ Աղջիկներ ջան, Արշալույսը իմ գործընկերուհին է, ինքն էլ բավականին նոր է ֆիրմայում, բայց արդեն ահագին առաջ է գնացել, փառք Աստծո։ Դու ոնց ես գնահատում քո առաջընթացը, Արշալույս ջան։ Ես չեմ կարող ինձ գնահատել։ Իսկ ոնց ես զգում։ Ներքին զգացումդ ինչ է ասում։ Լավ եմ զգում։ Նորմալ։ Համասա չէ, որ ինչ-որ բան սկսում է ստացվել։ Ինչ ես կարողանում հետո։ Հա, ամեն բանից հետո որ ոգեշնչվում ես։ Մենք ինձ թվում է դուք չեք ճանաչում Հասմիկին, Հասմիկ ջան, կարող ես խոսել, պատմել քո մասին մի երկու բառ։ Մի րոպե, մեր բալկոնում ինչ որ ջրի ձայն է, երեխեք։ Մեր հարևանը իրեն բալկոնն է լվանում և ջուրը լցվեց մեր բալկոն։ Հասմիկ ջան, կուզեք պատմել ձեր մասին։ Так.
Ես չեմ հիշում, արդյոք դուք ծանոթ եք Տիկին Սոնայի հետ, Տիկին Սոնա ջան, կուզեք դուք ձեր մասին պատմեք։ Հա, պատմեմ։ Ես 60 տարեկան եմ, կրինի երևի մի 20 օր, 20 երևի։ Հա, մոտավոր կլինի։ Հա, սկզբից դժվար էր դե ինձ համար, նես չէր, որ այդ սոցիալական ցանցերին տենց լավ տիրապետում էի, բայց տենց քիչ-քիչ քայլեր եմ անում։ Հա, պայուսակներ եմ գործում հուլունքներով, տենց քնարիքի հետ որոշեցինք, դա էլ տենց ռեկլամի պես մի բան անել։ Հիմա ես տենց փուճուրիկ հոլովակներ եմ սարքում ու ընթացքում համել այդ բիզնեսը որոշեցինք տենց դրա հետ միասին գովազդել։ Հուսով եմ, որ ինչ-որ բան կստացվի, քնարիք ինձ շատ է ոգևորում, ապրի քնարիկը, տեսնենք ինչ կլինի։ Ապրեք Տիկին Սոնա ջան, ապրեք։ Այո, մենք ունենք առանձին խումբ, ես դες միացրել եմ, չէ՞, մեր լայք չաթին Տիկին Սոնա ջան։ Թե դեռ չեմ միացրել։ Լայք չաթ, դες չեմ նայել երևի։ Վայրկյան, հեսա ես կարողա ձեզ դեռ չեմ միացրել, դուք նոր եք սկսել վիդեոներ, հա չէ, դուք դեռ չկաք, հեսա ես ձեզ կմիացնեմ այդ խմբին։ Միացրեցի ձեզ այդ խմբին։ Մենք ունենք առանձին խումբ, որտեղ սովորում ենք ինտերնետ մարքեթինգ, որտեղ սովորում ենք ինտերնետում բլոգ վարել, բլոգը զարգացնել եւ այլն։ Դա առանձին ուսուցման ձևով մեր աղջիկները անցնում են, սովորում են, խմբում արդեն 17 նորեկ կա։ Եվ նաև մենք ունենք բիզնես միլիոն խումբ, որտեղ այնտեղ ավելի ապշիրնի ուսուցումը, ինչպես բիզնեսը ներկայացնել, ինչպես սոցցանցերում աշխատել, ինչպես նամակագրությամբ աշխատել, ինչպես բիզնեսը զարգացնել, ինչպես մի խոսքով մարդ, գրանցել նոր մարդ, քո թիմում մի խոսքով շփվել մարդկանց հետ, նույնիսկ բիզնեսի թեմայով, այսինքն ստացվում է, որ գալով բիզնես, դու ոչ թե դու քո հետ ես բերում ինչ-որ մի բագաժ կամ ինչ-որ գիտելիքներ եւ այլն, այլ դու մասնակցում ես դասընթացների եւ նույնիսկ անհատական օգնություն ես ստանում քո նաստավնիկի կողմից, որը քեզ օգնում է այդ բոլոր հարցերում։ Անկեղծ ասած, ես որ եկա բիզնես 2016 թվականին եւ իմ հովանավորները ինձ էին օգնում բիզնեսում, ես մի տեսակ շոկի մեջ էի, որովհետեւ ես չէի սպասում տենց օգնություն, տենց աջակցություն, չէ՞ որ դու բիզնեսը սկսում, մտածում ես դու մենակ ես, դու ոչ մի չես կարող անես եւ այլն, բայց մեկ է տեսնում ես 1-2 քո նաստավնիկը քո հետ է, քեզ օգնում է, աջակցում է, սովորացնում է։ Այդպես էլ եղավ իմ հետ, ես սկզբում շոկի մեջ էի ու զարմացած էի, որ տենց բան հնարավոր է, որովհետև սովորաբար, երբ որ դու ասենք ռեստորան ես բացում, չգիտեմ, գեղեցկության սրահ, ով որ դիզայնս բիզնես է բացել, կիմանա հաստատ, որ նենց չի, որ դու բիզնես ես բացում, ինչ-որ մեկը գալու է քեզ օգնի, սովորացնի։ Սովորաբար տրադիցիոն բիզնեսում մարդիկ մենակ են իրենց բիզնեսում։ Իսկ ցանցային բիզնեսում տենց չի, դու թիմային աշխատանք ես անում, դու թիմով ես, սկզբից դաժե երբ որ դու գալիս եք բիզնես, ձեր թիմը ձեր նաստավնիկն է։ Հետո ձեր թիմին միանում են էլի մարդիկ, իրանց թիմերին են միանում էլի մարդիկ եւ իհարկե երբ որ քո թիմին միանում են նոր, խելացի, ամբիցիոզ, զարգացող մարդիկ, դու ավելի ոգեշնչվում ես, հա, ավելի հասկանում ես, ավելի տեսնում ես քո զարգացումը բիզնեսում եւ իհարկե մտածում ես, որ այո, ճիշտ է, այս բիզնեսը աշխատում է, որովհետեւ միջև օրինակ ես որ նոր սկսեցի բիզնեսը, ինձ թվում էր, որ
ոչ մեկ չի ուզելու գա բիզնես, որովհետև իմ հարազատներից շատ-շատերը ասացին, որ իրենք չեն ուզում գան բիզնես, ու ես էլ եմ երևի թե այն մարդկանցից, որ երևի դեզայնից էլի տենց մարդիկ կլինեն հիմա ստեղ, որ մտածում են, որ իրենք բիզնեսը կառուցելու են զուտ իրանց հարազատների շնորհիվ կամ զուտ իրանց ծանոթության շնորհիվ, ինչ անշուշտ էդ էլ է շատ կարևոր, քո ծանոթությունն էլ է շատ կարևոր, բայց բիզնեսը խելացի վայելու դեպքում, օրինակ բիզնես միլիոն խմբի դասընթացներին միանալու դեպքում, ինտերնետ մարքեթինգ սովորելու դեպքում, արդեն սա աշխարհի վրա դու կարաս հույս տնես, եթե դու ունես հեռախոս քո ձեռքի տակ, դու այս հեռախոսի մեջ ունես 7 միլիոն մարդ գրանցված, որոնց հետ դու կարաս կոմունիկացիա անես, դու կարաս քո բիզնես գաղափարները ներկայացնես եւ այլն։ Իհարկե այդ ամեն ինչը ես չեմ հասկացել, ես չեմ պատկերացրել, որ տենց բան կա, ես չգիտեի, որ տենց բան կա, բայց ես հիմա, օրինակ, որպեսզի դուք պատկերացնեք, այս ակաունտը, որ Instagram-ը 12,000 հետևորդ ունի, ձեզանից շատ-շատերը հենց հետևում են իմ Instagram-ի ակաունտին եւ եկել են բիզնես իմ Instagram-ի ակաունտի վիդեոների շնորհիվ, որտեղ ես պատմում եմ իմ բիզնեսի մասին, թե սա ինչ բիզնես է եւ այլն, ու այստեղ 12,000 հոգի հետևորդ կա եւ էսեջը ես ունեմ անցած տարվա նոյեմբերից։ Ընդամենը մի քանի ամսվա պատմություն է էսեջը, ես մի բան եմ հասկացել, որ եթե դու խելացի վարում ես քո սոցկայքի էջերը, դու կարող ես ոչ թե ունենալ մի ծանոթ, այլ դու կարող ես ունենալ, տեսեք, մի քանի ամսում, հա, 12,000 ծանոթ, ասենց ասեմ, 12,000 ծանոթ, դա հիմա իրանցից քանիսը կգան բիզնես, դա իրականում էական չի, ես չգիտեմ քանիսը կգան բիզնես, մի բան հաստատ է, որ մարդիկ ինձ գրում են եւ ամիսներով սպասում են, որ ես իրենց պատասխանեմ, երբ որ ես մտնում եմ իմ request-ները, ասենց իջնում եմ ներքև, որպեսզի տեսնեմ, տեսի օրինակ 5 օր առաջ գրած նամակները, տեսեք 5 days, հա, ես նույնիսկ իրանց չեմ պատասխանել եւ նամակներ կա 10 օր, նամակներ կա որ մի ամիս, նամակներ նույնիսկ կա որ 2 ամիս, այս բոլորին չեմ հասցնում պատասխանել, այսինքն երբ որ դու գալիս ես բիզնես, դու այս ամեն ինչը սովորում ես ու դու այս ամեն ինչը սովորում ես անվճար պատկերացրեք, որ օրինակ այն օր տիկին Սոնայի հետ ենք խոսում, որ տենակ ինչ սունկաներ է սարքում, տիկին Սոնան, կստացի մեր աղջիկներից Արմինե Շահրիկյանն էլ է սունկաներ սարքում, էլի ուլունքներից, ինչն է հետաքրքիր, երկուսն են նույն բանի արհեստը գիտեն, բայց չգիտեն ինչպես այդ սունկան վաճառել, երբ որ դու գալիս եք բիզնես, դուք ոչինչ չեք ստեղծում, ոչինչ չեք կարում, ոչ մի օճառ չեք արտադրում, ոչ մի շամպուն չեք արտադրում, այլ դուք սկսում եք բիզնեսը, մենք ասում ենք բիզնես под ключ, այսինքն պատրաստի բիզնես համակարգ է դա։ Դու պրոստը իրան վերցնում ես ու իրան մարքեթինգն ես անում։ Հիմա մի քիչ այդ մասին, ձեզ պատմեմ այդ մասին, որպեսզի դուք պատկերացնեք, գրատախտակը ասենց կոմպոս պատտամ, որ ձեզ գրատախտակը ցույց տամ։ Երեխեք կապը լավ է, չէ՞, հիսում դուք ինձ լավ լսում եք, տեսնում եք այսօր մեկ ողջույն Մանե ջան։ Ընտիր ենք Ազիզ ջան, ապրես, որ եկել ես, տակ մի հատ ես տղես լամպան ջատեմ։ Այստեղ ընկերուհուս բան եմ բացատրես, ջնջեմ, ու ձեզ բացատրեմ ինչա իրանից ներկայացնում ցանցային մարքեթինգի բիզնեսը, որ դուք էլ հասկանաք, դուք էլ պատկերացնեք, դուք էլ ըմբռնեք, դուք էլ հասկանաք, հա, ու պատկերացնեք ինչա ձեզ ինչ հնարավորություններ կա ցանցային մարքեթինգի բիզնեսում, աղջիկներ ջան։
Մի քիչ լույս որ անենք, երևի ավելի լավ չէ գտնի։ Ես ինչի սենյակի լույսը չեմ վառում, հետաքրքիր է։ Այսօր հատուկ ձեր համար անտառ չեմ գնացել, իմ անտառ գնալու ժամն է այսօր, բայց ձեր հետ հանդիպելուց հետո գնալու եմ զբոսնելու։ Խնդրում եմ իմ վերային էլ միացնես խմբին, հա, բայց ոնց է իր համարը, ոնց միացնեմ, տիկին Ծովինար ջան։ Եթե իր համարը գրեք, իրան կմիացնեմ խմբին։ Так, երեխեք նայեք։ Նայեք աղջիկներ ջան, նախ եւ առաջ մի քիչ հետ գնանք, ցանցային բիզնեսից դուրս գնանք մի քիչ, պատկերացնենք սա բիզնես է եւ սա ձեր բիզնեսն է։ Ասենք օրինակ դուք ունեք բիզնես, դուք ինչ պետք է անեք այս բիզնեսում։ Ասենք օրինակ բացել եք շամպունի արտադրություն։ Դե մեր ֆիրման շամպունել ունի, ամանի հետոկել ունի, օճառել ունի, կարանք ասենք օճառի արտադրություն, այդ էական չի։ Так, երեխեք, հա, լուչի ճանենք։ Ինչի արտադրություն ուզում եք, օրինակ ենթադրենք տիկին Սոնան պայուսակ է կարում, կարանք ասենք պայուսակների արտադրություն, դա էական չի, համարենք սա բիզնես, ինչ է բիզնեսը։ Տրադիցիոն բիզնեսը, եթե դու արտադրում ես ինչ-որ ապրանք, ինչ կապ չունի դու ինչ ես արտադրում, ասենք արտադրում ես օճառ, օճառի գործարան, հիմա օճառի գործարանում ապրանքը արտադրվել է, ոնց է հասնում այս օճառը գնորդին, այսինքն այս գնորդն է, այս էլ գնորդն է, մի քիչ կալաբոկի տեսքով եւ գանգուր մազերով, հիմա օճառը արտադրվել է, սա գնորդն է, ոնց պետք է օճառը հասնի գնորդին, հո գնորդը չի գնում գործարանից օճառը առնում։ Իհարկե ոչ, գնորդը չի գնում գործարանից օճառ չի առնում։ Գնորդը գնում է ապրանքը խանութից, խանութից։ Խանութը ումից է առե, գործարանից է առե, ոչ։ Բայց խանութը ապրանքի վրա տոկոս է դրել ու ծախում է, այսինքն այս նույն օճառի վրա խանութը տոկոս է դնում, ծախում է գնորդին։ Բայց ինքն էլ գործարանից չի առել, ինքը ումից է առել։ Ինքը առել է մի հատ ուրիշ միջնորդից, որը առել է օճառը գործարանից ու էլի մեջը տոկոս է աշխատել։ Այս հենց է ստացվում։ Այսինքն գործարանը ապրանքը արտադրեց, դա ինչ-որ միջնորդներ, սկզբից կրուպնի միջնորդներ, հետո ավելի մելքի միջնորդներ, միջին, ստեղ կարարնի 4-5 ձեռ այս ապրանքը ծախվի մինչև հասնի գնորդին։ Եվ բոլորը արանքում տոկոս են աշխատում, ճիշտ է։ Եվ այս օճառը արտադրվել է, օրինակ եմ ասում, գործարանում 100 դրամով, վաճառվում է կլիենտին 500 դրամով։ Այս մինիմալն եմ ես ձեզ ասում, երեխեք, այս նորմալ է։ Այսինքն, երբ որ դու գնում ես խանութից առնում ես օճառ, դու առնում ես մի քանի անգամ վերավաճառված օճառ։ Պարզ է, այս սենց է աշխատում, խանութում դրած լյուբոյ ապրանքը տենց է։ Ու երբ որ դու գալիս ես առաջի պայմանը, որ քո առաջ դրվում է, այդ այն է, որ դու պետք է առնես ապրանքը Faberlic-ից, այսինքն Faberlic-ը Այսպես կարենք, Faberlic-ը ունի ապրանք, ունի այդ նույն օճառը, ունի նույն լվացքի փոշին, ունի նույն դեմքի կրեմը, ունի նույն դուխին, նույն անտիպերսպիրանտը, նույն ատամի մածուկը, նույն շորը, կոշիկը, այս հագիս հագուստը Faberlic-ից է, այսինքն դու պրոստը ինչ ես անում, դու գրանցվում ես Faberlic-ի օֆիցիալ սայտում ու դու ապրանք առնում ես միանգամից արտադրողից։ Տեսեք, այս սենց չէ, սենց վերավաճառված ապրանք չէ, դու առնում ես ապրանքը միանգամից արտադրողից, արտադրողի գներով։ Ինչ ես անում դու, նայեք երեխեք, Faberlic-ը ունի
պաշտոնական ներկայացուցիչներ 13 երկրներում։ Մեր հետ 13 երկիր աշխատում է Վրաստան, Ռուսաստան, Ղազախստան, Տաջիկստան, հենց հիմա մեր ըստեղ միացած են մեզ աղջիկներից կան եւ Վրաստանից, եւ Ռուսաստանից, Տաջիկստանից չկան, որտեղ իրանք ռուսախոս են, իրանք են մյուս խմբին հավանաբար կմիանան։ Այսինքն դու գրանցվում ես Faberlic-ի օֆիցիալ սայթում, այս 13 երկրներում ու կարողանում ես իր հետ համագործակցես։ Ոնց ենք իր հետ համագործակցում, աղջիկներ, ինչ ենք անում, որ համագործակցենք Faberlic-ի հետ։ Առաջի բանը, որ անում ենք բիզնեսում, այդ առաջինը, այդ զակազն է։ Ձեզանից շատ-շատերը արդեն արել են իրենց առաջի զակազը, ովքեր որ նորեկներ են, կան մարդիկ, որ դեռ չեն արել զակազ։ Օրինակ, այսօր մեր աղջիկներից մեկի հետ խոսում էի, չեմ ասի իրանը, ինքը ասեց, գիտես քնար, ձեռս փող չկա։ Ու այս այնքան մարդկային, այնքան նորմալ է, որտեղ ոչ մեկ, ես չգիտեմ, 1000-ից մեկ են գալիս, պրոստը ստեղ մարդիկ ժամանակ անցկացնելու, ովքեր գալիս են բիզնես, իրանց պետքա փող։ Ու ես նույնպես, երբ որ ես եկա բիզնես, ինձ պետք էր փող։ Ու երբ որ ինձ ասցին զակազ արա, ես նույնպես ասացի ես փող չունեմ։ Գիտեք ինչու։ Հարցը նրանում չի, որ ես փող չունեի, հարցը նրանում է, որ ես իմ փողերը արդեն ծախսել էի, ուրիշ տեղ էի ծախսել։ Ու իմ նաստավնիկը ինձ համբերատար ոչինչ չասեց այդ կատալոգի ընթացքում։ Ինքը մի անգամ ասեց դու պետք է զակազ անես, ես ասացի օքեյ, ու ես չարեցի։ Ինքը իմ հետ ոչ մի ուսուցում, ոչ մի բան ինձ չտրամադրեց։ Այդ կատալոգը ես չանելով զակազ փորձում էի ինքնուրույն աշխատել, այսինքն փորձում էի մարդկանց հրավիրել բիզնես, գրանցել մարդկանց, խոսալ մարդկանց հետ, սաղ իմ ծանոթներին զանգեցի, ոչ մեկ չեկավ բիզնես։ Նույնիսկ իմ քուրը ասեց Faberlic-ի անունը իմ հոտ չտաս։ Ու ես մյուս կատալոգ զանգեցին իմ նաստավնիկին, ասելով, որ իմ մոտ ոչ մի բան չի ստացվում բիզնեսում։ Ինքը ասեց քնարիկ ջան, զակազ արա, որ քո մոտ ինչ-որ բան ստացվի, զակազ արա։ Ես քեզ կսովորացնեմ բիզնեսը։ Ես ինձ մտածեցի, որ չէ, ուրեմն լուրջ է, պետքա պատվեր անել։ Լավ է, որ իմ կաբինետը չէր ջնջվել, որտեղ երբ որ դու զակազ չես անում, քո կաբինետը ջնջվում է ընդհանրապես։ Ես դաժե դա չգիտեի։ Մի խոսքով ես զակազ արեցի, եթե չեմ սխալվում 5000 դրամի զակազ էի արել, ահա որ ծիծաղալու էր, իմ նաստավնիկը տեսավ այդ զակազը, ինձ ասեց քնար դու 4500 դրամի զակազ ես արել, ասեցի հա, ասեց իհարկե այս անգամ ոչինչ, բայց հաջորդ անգամ լավ մտածի, քեզ ինչա պետք Faberlic-ից, որտեվ ես արել էի 4500 դրամ զակազ Faberlic-ից, մնացած լիքը բաներ գնացել էի ուրիշ խանութից էի արել, եւ դա իմ կողմից շատ սխալ էր, որտեղ դա իմ նաստավնիկը նկատեց։ Երբ որ մենք գալիս ենք բիզնես, մեզ պետք է անել զակազ, բայց մեզ պետք չի անել անուղեղ զակազ։ Մենք պետք է անենք զակազը հասկանալով։ Ինչ է նշանակում հասկանալով զակազ։ Հասկանալով զակազ նշանակում է դու փոխում ես քո խանութը այսուհետ Faberlic-ով։ Всё, ուրիշ խանութ էլ չկա։ Այսինքն քո տունը պետք է լինի Faberlic-ի օճառը, Faberlic-ի ամանի հեղուկը, Faberlic-ի լվացքի փոշին եւ այլն։ Նույնիսկ եթե դու ունես ուրիշ ֆիրմաներ, ավելի էժան, չգիտեմ, մարդիկ կան Նիսայով են առնում ինչ-որ խանութներից եւ այլն։ Այդ ոչ մեկ կապ չունի։ Այդ խանութներում դու փող չես աշխատում, հետեւաբար այդ ֆիրմաների հետ դու բիզնես չես անելու։ Ինչքան ուզում ես այդ էժանը լինի, չնայած էժանը միշտ էլ անվորակ է, այդ ինձ թվում է դուք ինձանից լավ գիտեք։ Էժանը միշտ անվորակ է։ Երբ որ ես վերցրեցի Faberlic-ի ամանի հեղուկը ու ես տեսա, որ ես ամիս ու կես մի հեղուկ եմ օգտագործում, ես հասկացա, որ էժանը անվորակ կա խանութներում, որտեղ խանութների մի տոկմից ավելի շատ փող է ծախսում ամանի հեղուկի վրա, բայց այդ որակը ես չէի ստանում։ Մի խոսքով, առաջի հերթին պետք է անել զակազ։ Երկրորդը, ու եթե երեխեք դուք զակազ չանեք, ձեր կաբինետը պրոստը ջնջվում է։ Այդքան բան, ինձ շատ են ասում, ինչ կլինի, եթե ես գրանցվեմ, ոչ մի բան չանեմ։ Ես ասում եմ, ոչ մի բան, դու ես կորցնելու բիզնեսը, կարես գրանցվես, ոչ մի բան չանես, դա քո խնդիրն է։ Իմ խնդիրն է բացատրել, հրավիրել ուսուցման, ձեզ ներկայացնել բիզնեսը, դальше ձեր խնդիրն է որոշել դուք ինչ եք անում։ Ես մեկ ասում եմ, երկու ասում եմ, հետո կներեք, ես էլ եմ զբաղված,
դուք տեսնում եք, որ Instagram-ում ոչ միայն Instagram, ես կարամ ցույց տամ TikTok-ում էլի մոտ հերթ է, հա, տիկին Ծովինար ջան, տեսա, հեսա կմիացնեմ իրան, ես էլ իմ TikTok-ն է, այսօր ես TikTok-ով մի 30-40 հոգու գրեցի, բայց 130 հատ է զապրոսում եմ, տեսեք, 130 հոգի սպասում է իմ նամակին, այսինքն, ես բիզնեսը բացատրում եմ ու սովորացնում եմ, այն մարդուն, ով անում է իմ ասածը, ով չէ, ես զբաղված եմ, ես մեկ ասցի, երկու ասցի, ես всё կարամ ոչինչ այլևս չասեմ, որովհետև մենք գործ ունենք հասուն մարդկանց հետ, չափած մարդկանց հետ եւ չափած մարդը ինքը գիտի իրան ինչա պետք է կյանքում։ Եթե չի ուզում, всё, ինքը չի ուզում։ Եթե օրինակ, եթե ես իմ նաստավնիկի երկրորդ հասելուց հետո զակազանեի, ինքը ինձ ոչինչ այլևս չէր ասելու։ Որտեղ ինքը միշտ ինձ ասում էր քնարեք, ես մի անգամ եմ ասում։ Եթե իմ ասածը դու գետնով ես տալի, ես այլևս չեմ ասում։ Ու դա շատ ճիշտ է բիզնեսում, որպես հովանավոր, ես էլ եմ այդպես։ Ես մարդուն մի անգամ ասում եմ ինքը ինչ պետք է անի։ Ինքը չի լսում, ես դալշա այլևս չեմ ասում եմ իր գործն է։ Որտեղ ստեղ շատ կարևոր է, երբ որ դու մի բառ ավել ես ասում կամ քոնը պնդում ես, ստացվում է, որ դու ես սխալ, որ դու մարդու իրավունքներն ես խախտում, դու մարդուն նեղում ես, ճնշում ես եւ այլն։ Դա համար որպեսզի ոչ մեկ չճնշվի, ես ասում եմ մի անգամ, երկրորդ անգամ մաքսիմում։ Որ արա զակաս, որտեղ քո կաբինետը կջնջվի, քո փոխարեն կգա ուրիշ նորեկ, քո նաստավնիկը քեզ վաղը չի էլ հիշի։ Այդ նորմալ է։ Այն մարդով բիզնեսում է, ինքը շատ առաջարկներ է անում, ինքը շատ մարդկանց հետ է շփվում եւ ոնց ասեմ ով գալիս է բիզնես իր հետ աշխատում, ով բիզնեսում ակտիվ է իր հետ աշխատում։ Մի մոտ sense է princip, ով ակտիվ է իր հետ եմ աշխատում, ով пассив է, կներեք, այդպես է։ Ես ինչ անեմ, ոչ եմ ստիպելու մարդուն, ոչ եմ խնդրելու, ոչ եմ ընկնելու մարդու հետ, ես ոչ մեկ հետից միջև չեմ ընկնի, ոչ եմ ընկնի։ Իմ արժանապատվությունը բարձր է։ Կստացի շատերը մտածում են, որ Faberlic-ում այդպես են հաջողության հասնում, մարդկանց համոզելով, աղաչելով կամ մարդկանց հետևից ընկնելով։ Ինձ թվում է դուք գալով մեր բիզնես, մեր թիմ, հիմա դուք տեսնում եք, որ ձեր հետևից ոչ մեկ չի ընկի։ Ձեզ ոչ մեկ չի խնդրում։ Բացատրում են, ասում են, որ դու ոնց կարաս բիզնեսում առաջ գնաս։ Դու դա անում ես, չէ։ Так, երկրորդ բանը բիզնեսում դա այն է, որ մենք սովորում ենք։ Սովորել։ Ձեզանից շատերը գալիս են բիզնես եւ սենց ասեմ, զակազ են անում ու նստում են։ Վիդեոները տալիս եմ, ասում եմ ժամանակ չունեի, երեխես ծնունդս, կնունքս, ուբորկես, հյուրերս, շունս, կատուս, ամուսինս ու վերջ։ Ու եկեք չկա, բայց դու պետք է սովորես, դու պետք է վիդեո դաս նայես, ես քեզ վիդեո դաս եմ տալի։ Երբ որ դուք անում եք զակազ, մինչև զակազ անելը ես դες ծանոթացնում եմ բիզնեսի հետ։ Այսինքն, սենց է ստացվում, երեխեք, գալիս եք բիզնես ու զրոյից սկսում եք սովորել։ Ամեն ինչ, դաժե ինչա ցանցային բիզնես։ Մենք տալիս ենք աուդիո գրքերը, մենք տալիս ենք տրեյնինգները, դուք նստում եք, դրանք սովորում եք։ Երեխեք, ինչ որ շատ եմ խոսում, դուք կարող եք հարցեր ունեք, խնդրեմ տվեք, նոր շարունակեմ, էլի, ես որ սկսում եմ խոսալ, ոնց որ չեմ դադարում։ Հարցեր կա։ Ասածիս վերաբերյալ երեխեք ջան։ Քնարիկ ջան, հարցեր չունենք, շատ հետաքրքիր լսում եմ։ Хорошо։ Հարցեր կան մյուսների մոտ։ Քնարիկ ջան, ես նայեցի այդ այնտեղ ակցիաներ կա ոնց որ նորեկների համար, հա, այս երկրորդին 2 հատ ակցիա կար ոնց որ, հա։ Ես մնացածը նշեցի, հետո միասին կմտնենք, կանենք, հա, զակազը։ Հա, ակցիաները, այո, շատ են, բոլոր նորեկները իրանց 5 պատվերների հետ նվերներ են ստանում, բոլորը ովքեր գրանցում են նոր պարտնյորների, իրանք բոնուս են ստանում, այդ ակցիաներն է գրվում, խմբում, դրվում, չաթում, տեսնում եք դուք, այնտեղ շատ լավ ակցիաներ կա, Faberlic-ը իր պարտնյորներին ուղղակի ողողում է ակցիաներով, դու պետք է պրոստը խելացի լինես այդ ակցիաներից օգտվես ու քո բիզնեսը աճում է, որտեղ ամեն նորեկ, որ գալիս է բիզնես ու զակազը, ինքը նվեր է ստանում։
Հիմա օրինակ նորեկները նվեր են ստանում լվացքի փոշու լիստեր 20 լվացքի համար, էկոլոգիապես մաքուր, կստատի, եւ թակարդ անձեռոցիկներ, իմ ամենասիրած ապրանքն է Faberlic-ից թակարդ անձեռոցիկը, ես այն գցում եմ գունավոր լվացքի մեջ եւ ինքը սա գույները վերցնում է իր վրա եւ շոր հագուստը միշտ լինում է վառ գույնի, իմ հագուստը միշտ ես շատ եմ սիրում գունավոր հագնվել, ճիշտ է իմ երեխեքը շատ են սիրում սև հագնվել, բայց ես սիրում եմ գունավոր հագնել, ես չեմ սիրում սև գույն հագնել, իմ համար սև գույնը վատ գույն է համարվում, եւ ես սիրում եմ, որ իմ շորերի գույները լինեն վառ գույնները իրա պահպանվի, եւ դա իհարկե եւ Faberlic-ի լվացքի փոշին է դրան օգնում, որտեղ մեր փոշիները իդեալական լվացքի փոշիներ են, որոնք էկոլոգիապես մաքուր են, ես չաթում եմ օրը դրեի իմ բիո լվացքի փոշին, որ ես օգտագործում եմ բիո ամանի հեղուկը, բիո պյատնավիվադիտել, այսինքն բաներ, որ քո առողջությունը չի թունավորում, դու քեզ չես վնասում։ Պրիտոմ երեխեք իրանց գինը, որ դուք նայեք, եթե վերցնենք համեմատենք լվացք անելու քանակի վերաբերյալ, եւ թե ավելի էժան է գալիս, քան արիելը, պերսիլը, որ խանութներում լցած է, հայ թունավոր սինթետիկ փոշիներից էժան է գալիս մեր բիո լվացքի փոշին։ Դրա համար ես անպայման խորհուրդ եմ տալիս, եթե նույնիսկ բիզնեսը չանեք, օգտվելով Faberlic-ի պրոդուկցիայից, դուք արդեն շահած եք դուրս գալու որակի մեջ եւ գնի մեջ, որտեղ միանգամից արտադրողից եք առնում, պահեստային գներով եք առնում եւ հենց սկզբից 20% զեղ չեք ստանում։ Պլյուս իհարկե նվերները ինձ թվում է տենց առաջարկ, տենց ապրանք, տենց գնով, տենց նվերներ ու տենց զեղչեր ոչ միտեղ չկա, որտեղ ուզում եք փնտրեք։ Եվ ինչա ստացվում, երբ որ դուք գալիս եք բիզնես, գրանցվում եք, միջև նույնիսկ զակազ անելը, դուք սկսում եք բիզնեսը ուսումնասիրել, միջև զակազ անում եք։ Երբ որ դուք զակազ անում եք, դուք սկսում եք սովորել բիզնեսը անել։ Սկզբից դուք սովորում եք բիզնես առաջարկը կազմել, հետո դուք սովորում եք մարքեթինգ, այսինքն ինչպես ներկայացնել այդ բիզնեսը ուրիշ մարդկանց։ Եվ դա մենք քայլ առ քայլ ձեր հետ աշխատում ենք։ Երբ որ իմ նաստավնիկը ինձ սովորացրեց բիզնես առաջարկ անել երեխեք, ես հասկացա, որ ես մի ամիս անիմաստ կորցրել եմ։ Ես առաջարկել եմ մարդկանց բիզնես չիմանալով ինչ պիտի առաջարկեմ։ Այսինքն կարելի ասել, ես բրնձել եմ։ Ու շատ-շատերը գալիս են բիզնես, իրանք են, առանց զակազ անելու, առանց սովորելու, մի անգամից վերցնում են հեռախոս, զանգում են իրենց ծանոթներին, հրավիրում են բիզնես։ Պետք չի։ Դուք դրանով ձեր բիզնեսը պրոստը պրավալ եք տալիս։ Երբ որ դուք գալիս եք բիզնես, դուք պետք է զակազ անեք ու ցանցային բիզնես ուսումնասիրեք։ Երբ որ դուք զակազ եք անում, դուք սովորում եք բիզնես առաջարկ անել, թեկուզ ձեր քրոջը, թեկուզ ձեր ընկերուհուն։ Երբ որ սովորում եք բիզնես առաջարկ անել, հետո դուք սովորում եք նաև ինտերնետ մարքեթինգ։ Թե դուք ոնց կարաք ինտերնետում մարդկանց ներկայացնեք բիզնեսը։ Ու այդ ժամանակ նոր ձեր բիզնեսը աճում է, նոր ձեր բիզնեսը զարգանում է։ Եվ երբ որ դուք եկաք բիզնես, даже եթե դուք ոչինչ չունեք անելու, ձեզ տալիս են վիդեոներ մի հատ, դուք մտեք ինտերնետ, 10 հատ դրա նման ուրիշ վիդեոներ նայեք։ Դուք ձեր ժամանակը ծախսեք ու սովորեք։ Ժամանակ դրեք ձեր գիտելիքների վրա, որտեղ օրինակ ինչ են մարդիկ կարծում, որ դերձակ դառնալու համար պետք է սովորեն, վարսավիր լինելու համար պետք է սովորեն, ցանցային բիզնեսում պետք է չսովորեն, տենց չի լինում երեխեք, փող աշխատել միշտ պետք է սովորել, միշտ։ Ես ես լուրջ բան եմ ասում, տորտ սարքելու համար պետք է սովորել, բայց տորտ սարքելը Լյուբոյ մեկը մեր մամաները, տատիները, սա հորը մեր աչքի առաջ տորտ են սարքում, ինձ նայում ենք իրանք սովորում ենք։ Իսկ ցանցային բիզնեսում Իսկ ցանցային բիզնեսում երեխեք պետք է սովորել։ Շատ ավելի է պետք սովորել ցանցային բիզնեսում, որտեղ դուք չեք մեծացել բիզնեսմենի ընտանիքում, դուք չգիտեք այս բիզնեսը։ Օրինակ իմ երեխեքին հիմա կան, չէ՞, նրանք այնքան բան կխոսանեն բիզնեսի մասին, որ դուք զարմանաք, որտեղ իրենք սաղ որ ինձանից լսում են։ Մի խոսքով, պետք է սովորել։ Ամեն փուլում բիզնեսը սովորում են։ Օրինակ, ովքեր որ ունեն արդեն պարտներներ, կստատի աղջիկներ, եթե չեմ ասելի ինչ որ մարդու, որտեղ
աշխատում եմ անհատական դեպ բարձում ենք շփվում ենք շատ, մեր Նարինեի հետ ենք այդ թեմա խոսացել, Տիկին Ծովինարի հետ ենք խոսացել, ովքեր որ ունեն նորեկներ երեխեք ջան արդեն, Ռուզանա Ասատրյան, Արշա Լուիսը ունի նորեկներ արդեն, տակելով ունի ձեզանից նորեկներ, շատ եմ ձեզ խնդրում, նայեք Business Million խմբում տեղադրված նորեկի հետ աշխատանքը եւ դուպլիկացիայի տրեյնինգը, անպայման նայեք այդ տրեյնինգը, պարտադիր ձևով նայեք երեխեք ու ձեր համար կետեր դուրս գրեք, հենց հիմա ձեր մոտ նշեք դուպլիկացիայի տրեյնինգը ու նորեկի հետ աշխատելու տրեյնինգը։ Մեզ ամիացե Ժաննա Դալաքյան Արծաթե տնօրեն, ողջույն Ժան, ուրախ եմ քեզ տեսնել մեր խմբում։ Նմանապես Քնար ջան, ինչպես միշտ ես քո ուսուցումներն անպայման լսում եմ Քնար ջան, որտեղ շատ բան ունեմ սովորելու։ Երեխեք, նայեք Արծաթե տնօրենը մարդը ու գալիս է հանդիպման սովորումը։ Պատկերացնում եք, Ժան, մի քիչ պատմի, դու ուր հասար, ինչ ես արել, որ մեր աղջիկները պատկերացնեն դու ինչերի ես հասել արդեն, ու դու գալիս ես նորեկի նման սովորում ես ինձանից, որ տեսնեն ու չմեծամտանան իրանք է միշտ սովորել։ Այո, Քնար ջան, ու մշտապես աղջիկներ ջան, սովորելու տեղ կա, ես հենց նորեկ ժամանակվանից միշտ լսել եմ իմ նաստավնիկներին, ես հանձինը շատ հավանել եմ Քնարիկ Խաչատրյանի ուսուցումները, որովհետև նախ մատչելի է, հետո բավականին շատ իմաստուն մտքեր արտահայտում, իմ աղջիկները Քնար ջան հենց քեզ լսում են, ասում են մի բանը մի քանի անգամ դրել նորից լսել եմ, որտեվ բառեր կա իրար հետևից, ես դա պետքա ֆիքսեի։ Այսինքն դու այնքան խելացի ես մտքերդ արտահայտում, որ մարդը քո վիդեոն մի քանի անգամ դնում լսում է, ինչը որ ես շատ ուրախ եմ։ Ես նույնպես, եթե չեմ հասկանում, նորից եմ դնում լսում ու ամեն անգամ այստեղից վերցնում եմ, տանում եմ իմ թիմին, հենց այդ դուպլիկացիան, տանում եմ իմ թիմին, ասում եմ ես նոր բան եմ սովորել, եկեք ձեզ էլ բացատրեմ։ Ու այսպես շարունակ գնում է դեպի իմ խորքերը, Քնար ջան։ Երկու փոքր երեխու հետ եմ անում, ինչպես գիտես, շատ մեծ թիմ ունեմ ու այդ թիմի հետ պետք է աշխատեմ, պետք է նոր մարդիկ բերեմ, նորերի հետ աշխատեմ ու ես միայն քո ուսուցումների շնորհիվ ու այս Business Million քո խումբը ինձ շատ բան տվեց, որտեղ երբ որ մի բան ես ուզում եմ, միանգամից պապկայի նման դասավորած անպայման մտնում եմ, արագ գտնում եմ, տանում եմ, էլ չեմ ընկնում այս կոմենկոմ, որը որտեղ եմ դրել։ Շատ ինձ օգնում է այդ քո ուսուցումները մի ուրիշ է Քնար ջան, նոր հա պետքա սովորեմ։ Նաև քեզ հետեմ եմ սոցարթակում, ինչպիսի վիդեոներ ես տեղադրում, փորձում եմ կրկնօրինակել։ Եթե աղջիկները բոլորը քեզ լսեն ու ամեն հանդիպումներին միանան, ես ուղղակի պատկերացնեմ, որ հաջորդ արծաթը իրանք են լինելու, որովհետև հենց այդ ուսուցումների շնորհիվ է մարդը աճում։ Առանց ուսուցման չկա, ոչ մի համակարգ չի աշխատում առանց ուսուցման։ Ջան, մի քիչ կպատմես քո վերջին ձեռքբերումների մասին, քո եկամուտների մասին, որ մեր աղջիկները պատկերացնեն, թե ինչպիսի գումար կարելի է վաստակել բիզնես։ Ես մարքեթինգ պլանը շատ լավ եմ հասկացել Քնար ջան ու ես հասկացա, որ մարդը, ասենք արծաթ, ոսկիում պարտադիր չի բարձրանա նոր ստանա այդ մի միլիոնը, մարդը կարավակ տնօրենում էլ այդ մի միլիոն դրամը վաստակի ամսական գտրվածքով եւ ես միշտ մշտապես ձգտել եմ, որպեսզի հասնեմ դրան։ Վերջի ուրեմն 5 տարի մեջն եմ եւ սկսնակներ կան, որ ինձ հարցեր են տալիս, ասում են, քանի տարում ես որ դու հասել ես ամեն ինչին, ես ասում եմ շատ ամոթալի ինձ համար հարց է, որովհետև եթե ես չընկնեի շատ ժամանակ կոմֆորտ զոնա, եթե ես քանի օրեր ուղակի պրավալ չտայի, ես ոչ թե կլինեի արծաթե տնօրեն, այլ մինիմում կլինեի գոնե էլիտար տնօրեն 5 տարվա մեջ, բայց ինչու չեմ այդ ստատուսի վրա, որտեղ ես իզուր ժամանակներ եմ պատնել։ Ես մտածել եմ լավագույն ժամանակ կգա, ես այսօր կանեմ, մյուս օրը կանեմ, երեխես հիվանդ չի լինի կանեմ, կնունքի չեմ լինի կանեմ։ Հետո հասկացա, որ այդ լավագույն օրը պահը չի գալու, ես պետքա փորձեմ սովորել, դա անեմ խնդիրների հետ, դա անեմ օրվա այդ եռուզեռի մեջ։ Եվ վերջին 2 տարում երևի ես սկսեցի նորմալ ակտիվ աշխատել, իրար հետևից ստատուսներ անելով, իրար հետևից 3000 եվրո եմ ստացել Քնար ջան մեր ֆիրմայից, 1.298.000 մենակ պարգևավճարներս ա եղել, հետո ես 2 մեքենա եմ ձեռք բերել ընկերության շնորհիվ,
Հիմա այս պահին իմ բակում 2 մեքենա կա, հիմա իմ գեր նպատակը բնակարան ունենալն է, ոչ թե բնակարան, այլ տուն, իմ տեսած տունը շատ թանկարժեք տուն է, շատ մեծ սիրուն, ես երազում եմ աշխատող ունենամ տանը, որպեսզի մաքրություն անի, ես նստեմ աշխատեմ, հիմա ես դրա համար եմ աշխատում, որ մի օր ուղղակի ես տանը ոչինչ չանեմ։ Հիմա իմ նպատակները դրան է, ձգտումը դա է Քնար ջան, որպեսզի ես ավելի աճեմ։ Ու այստեղ այնքան տեղը մեծ է աճելու, որ կարած հա աճես, ոչ մեկ ձեռքիցդ չի բռնում, ասում բավական է ինչքան փող ես ստացել, հակառակ ասում են գնա առաջ։ Ես շատ եմ լսել, բայց Քնար ջան, քո ուսուցիչները մի ուրիշ է։ Շանջան, ես ճիշտ հասկացա, որ դու սպասել ես երկար ժամանակ, մինչև հարմար ժամանակ կլինի, որ աշխատես, մտածել ես դու այդ շատերն ժամանակ չունեմ, երեխեքս փոքր է, երեխեքին նայող չկա, պետքա կերակրել ես, բայց լավ, հիմա մի հատ անկեղծ բան ինձ ասա, ես այդ լսում եմ էլի շատ մեր աղջիկներից, դե ես 9 տարյա բիզնեսի մեջ ես սովորել եմ տունը եւ աշխատել եւ ճաշել, այսօր ես 6 տեսակ եփել եմ, այսօր ես տուն եմ մաքրել, վացք եմ արել, հյուր եմ ընդունել, ես այսօր սա հետի արել եմ։ Այդ ամենի հետ մեկտեղ նաև 2 նորեկ եմ իրանց հրավիրել եմ այսօր հանդիպման եւ այլն։ Բայց օրինակ դու էլ ես ասում, որ օրինակ ասել ես նաստավնիկիդ կամ ինքդ քեզ ես զբաղված եմ, երեխեքս փոքր են, մեկը պարտեզ է, վերջը լացում է երեխան ժամանակ չկա։ Լավ, վերջը նույն երեխեքը քո տունն են հիմա։ Ոնց եղավ, որ դու կարողացար այդ երեխեքի հետ աշխատել։ Նույն բանը նպատակը, ես այն ժամանակ նպատակ չունեի, ես չգիտեի ինչի համար եմ այստեղ, ինչ եմ ուզում, առհասարակ ես եկել էի կծիծաղեն ես աղջիկները 50,000 դրամ աշխատելու համար, բայց երբ իմ եկամուտն 50,000 դրամի համար է եկել, երբ ես այդ 50,000 դրամը սկսեցի աշխատել, ես ընկա այդ կոմֆորտը, հա Քնար ջան, բավարար էր վերջ ինձ այդ ժամանակ 50,000 դրամ էր պետք, եւ այդ 50,000 դրամը երկար ժամանակ այդպես ստացա, բայց նաև եկավ պատերազմը, լավ գիտես, ես հարազատ նույնպես կորցրեցի, երկար ժամանակ հոգեպես չէի կարողանում կազդուրվել ու նաստավնիկս էր միշտ ասում, լավ կլինի Ժան աշխատի, Ժան կյանքը գիտեմ չի դժվար է շատ, բայց չի ավարտվել, մենք առաջ ենք գնում ու դու էլ պետք է առաջ գնաս։ Իրա խոսքերի շնորհիվ ես վերականգնվել եմ, բայց այն որ անում էի ուղղակի անելու համար, նպատակ չկար։ Հասել էի 50,000 դրամին, աշխատել էի ու всё ստոպ էի տվել։ Հետո ես արդեն սկսեցի իմ մեջ նոր նպատակներ արթնացնել, ոնց արթնացնել, այն որ ասում ստիպովի բան չի լինում։ Մի անգամ ուրեմն այնպիսի բան տեղի ունեցավ, որ իմ ամուսինը պրոստը կանգնեց, ասեց մենք երկրից գնում ենք Օրենբուրգ ենք, հետ ենք գնում մեր տեղ, այդտեղ ենք ապրելու։ Եվ ես հասկացա, որ ինքը կորցնում է իր աշխատանքը, ես կորցնում եմ այն ամբողջ առած ինչ որ առել եմ Հայաստանում, ես 0-ից մարդ եմ ու ես 0-ից պետք է նորից ստեղծեմ իմ երեխեքի համար կահույք այն ամեն ինչ որ առել եմ։ Ես կորցնում եմ այդ ամեն ինչը։ Ես թափվեցի եւ եկա Ռուսաստան, բախվեցի VPN խնդրի հետ, հա, որ Facebook-ում, Instagram-ում միշտ խոչընդոտ էր արտնացնում աշխատելու համար, ես մտնում էի ու ջղայնացած դուրս էի գալիս, բայց իմ նպատակները ինձ ստիպում էր մնալ բիզնեսում եւ գտնել խնդիրների պատասխանը։ Եթե օրինակ մարդկա ինչ-որ խնդրի է բախում, ինքը պետքա նստի, հասկանա ոնց լուծի այդ խնդիրը։ Չէ՞ որ դու բիզնեսմեն ես, դու պետքա այն քո բիզնեսի հետ ինչ-որ խնդիր է լինում, դու լուծում գտնես դրա համար։ Երբ որ դու լուծում ես գտնում, ասում եմ մութ տեղից միանգամից լույս է, չէ՞ ճառագում, հետո մտքերս լույս էր ճառագում, ես սկսում էի արդեն մտածել ոնց անեմ, որ ելքեր գտնեմ։ Եվ ես սկսեցի ելքեր գտնելը, սկսեցի աղջիկների հետ շատ աշխատել, այդ քո ասած դուպլիկացիաները, քեզ լսել, տանել այնտեղ դնել աղջիկների մեջ եւ այլն, եւ իմ աղջիկները սկսեցին նոր կոչումներ բացելը։ Այսինքն ես զբաղվեցի թիմի կայունացման եւ աճի աշխատանքի վրա։ Վերջերս նաև նկատեցի, որ մեր Քնար շատ հեշտ մեթոդանց է, վիդեոների տեսքով շատ գրացումներ անել, ես այդ ժամանակ ասի, վախ, պաչեմ քեզ Քնար ջան, ինձ էլ VPN-ը պետք չի, էլ VPN-ը թող գնա ինչքան ուզում ա, տեղ խելոք մնա իրա տեղում, ես սկսեցի քեզ պրոստը դուպլիկացիա անել, առանց դեմքս նկարելու, ուղղակի վերցրեցի, մեքենա սրբում էի, կարմիր մեքենա սրբում էի ու վիդեոն պայլն վրեն, ասում եմ, դու կին ես, դու պետք է մենակ տուն մաքրես, դու ինչ բիզնեսն ինչ,
ու այդտեղ ես ընկնում եմ ռեկ։ Ու 100 քանի հոգի ինձ գրում է եւ շատ մեծ քանակով գրանցումներ արեցի։ Հիմա աշխատում եմ այդ մարդկանց հետ, Քնար ջան, ես միայն ուրախ եմ, որ քեզ լսելով մի բան գողանում տանում եմ իմ բիզնեսի մեջ եմ դնում։ Ու ես բաց չեմ թողնում այդ հնարավորությունից, քեզ տեսնում եմ, հնարավորինս շատ ուզում եմ միացած լինեմ։ Ապրես շատ Ժանես, մերսի շատ, որ կիսվեցիր մեր աղջիկների հետ, քո տրամադրությամբ տալ։ Մեծ բան արժի, դենց որ, այո, գնում ենք առաջ, շարունակենք մեր թեման։ Так, աղջիկներ ջան, երբ որ զակազ արեցինք, ծանոթացանք բիզնեսի հետ, սովորում ենք բիզնես առաջարկ ու սովորում ենք մարքեթինգը, այսինքն ինչպես առաջարկ անել, թեկուզ ծանոթնային, թեկուզ հարազատնային, պետք չի մտածել, որ եթե օրինակ իմ քուրն է, ոնց պատահի կարամ իրան առաջարկ անեմ, ոչ, տենց չի, բիզնեսը տենց չի, դու պետք է իրոք իմանաս քո քրոջը դու ինչ ես խոսալու, սովորում ենք սա և սովորում ենք մարքեթինգը, երրորդ կետով սովորում ենք մարքեթինգը։ Մարքեթինգը ձեզ տալիս է հնարավորություն, որ դուք ոչ թե 10 հոգի, այլ 100 հոգի և հետագայում 1000 հոգի ունենաք ձեր թիմում։ Հիմա, ինչի համար է այս գործողությունները կատարվում, այսինքն եթե այս ամեն ինչը անում ենք, ինչա տեղի ունենում բիզնեսում, ոնց է փողը գալիս և ինչի համար է ֆիրման մեզ վճարում։ Սա դուք եք։ Դուք գրանցվեցիք, ձեր զակազը արեցիք, ձեր կաբինետը ակտիվացրեցիք ու սովորեցիք հրավիրել նոր մարդ բիզնես։ Գրանցեցիք այս մարդկանց ձեր անվան տակ, ձեր ծրագրում, երբ որ մեր կաբինետով մեր անվան տակ մենք գրանցում ենք նոր մարդ, այդ ես սաղ սովորացնում եմ, մենք սկզբից սաղ իրար հետ ենք անում, ձեր նաստավնիկները ձեզ սովորացնում են, բացատրում են և այլն։ Գրանցում ենք մարդկանց մեր անվան տակ։ Եթե նույնիսկ դուք անեք մի գրանցում և ինքանի 50 բալ, դուք 50 բալ, դուք արդեն 3% աշխատավարձ եք ստանում, դաժե մի գրանցումից։ Ուղղակի ինչքան թիմը մեծանում է, այնքան ձեր տոկոսը աճում է։ Այստեղ ֆիրման ունի մարքեթինգ պլան, հիմա այս մարքեթինգ պլանի նկարը կդնեմ չաթում ձեր համար, որպեսզի դուք պատկերացնեք ոնց է։ Բայդիկին ծովին աշճան կներեք, մոռացա հա։ Ես աղջկան մի րոպե հիմա միակ։ Նարդ ջան, խոսքը օգնության խմբի մասին է, հիմա ինքը միացած է այս ուսուցմանը։ Տիկին ծովին Նարդ ջան, ձեզ չեմ լսում, կտրվեց ձեր ձայնը։ Ասում եմ, խոսքը օգնության խմբի մասին է, հիմա սա լսում է ինքը։ Ինքը այստեղ է, օգնության խմբի մասին է խոսքը։ Միացրեցի, այնտեղ միացրեցի իրեն։ Հա, մարքեթինգ պլանը խոստացա խմբում դնել։ Դրեցի մարքեթինգ պլանը, երեխեք ջան։ Եվ ըստ մարքեթինգ պլանի, երբ որ այս տաբլիցան դուք եք բացեք, դուք կտեսնեք, որ երբ որ դուք գրանցում եք նոր մարդ եւ ունենում եք թիմային բալեր, դուք սկսում եք կարիերայում առաջ գնալ։ Այս տաբլիցան կբացեք, ես հենց հիմա չաթում դրել եմ։ Ու այստեղ կնայեք, որ գրած է խորհրդատու 100 միավոր 3% ու կողքը աչի վրա գրած է եկամուտը դրամով, ռուբլիով ու լարիով։ Ավագ խորհրդատու 6% 200 միավոր, հա, դրամով, ռուբլիով, լարիով։
հետո առաջնորդ, ավագ առաջնորդ, փոխտնօրեն, ավագ փոխտնօրեն, տնօրեն, սենց հետո էլ կա ավագ տնօրեն, արծաթե տնօրեն, ոսկե տնօրեն, ռուբինե տնօրեն, ադամանդե տնօրեն։ Այսինքն բիզնեսում անընդհատ կարիերայում դու աճում ես։ Ինչքան քո թիմը մեծանում է, այնքան դու կարիերայով աճում ես ու քո եկամուտները աճում են։ Ինչա ստացվում, որ երբ որ դու բերում ես նոր գործընկերներ, իրենք էլ են անում իրենց պատվերները։ Եվ ստեղ մի հատ հարց է առաջանում, եթե դու պատվեր չես արել ստեղ, այս մարդուն դու կարաս պատվեր անել սովորացնես։ Չես կարա։ Դու իրեն կարող գրանցես բիզնեսում, օրինակ մաքսիմում, բայց դու իրեն չես կարող ներկայացնել, ինչ սովորացնել պատվեր անել։ Դրա համար երեխեք բիզնես սկսում է զարգացից։ Երբ որ դու գրանցեցիր նոր մարդկանց, իրանք էլ են մասնակցում քո նաստավնիկի ուսուցումներին, այսինքն ձեր նորեկները մասնակցում են իմ ուսուցումներին։ Եվ իրանք էլ են սովորում բիզնեսը ու իրանք էլ են գրանցում նոր գործընկերներ։ Քո գործընկերները իրանք սովորում են բիզնեսը ինձանից, քեզանից, то есть ես ձեզ օգնում եմ ձեր նորեկների հետ աշխատանքում եւ իրանք էլ են գրանցում իրանց նորեկներին։ Հիմա տեսեք ինչ է տեղի ունենում։ Բիզնեսում բիզնեսը աճում է խորությունների վրա։ Սա կոչվում է пассив եկամուտ, երբ որ քո պարտնյորի բիզնեսն է զարգանում, բայց բալը ու եկամուտը քեզ էլ է գալիս քո պարտնյորի բիզնեսից։ Այսինքն ամեն մի անդամի արած բալը գալիս է քեզ, եւ գալիս է իր նաստավնիկին, եւ գալիս է քեզ, ու դու էլ ես ստեից տոկոս ստանում։ Եվ երբ որ այս մարդիկ էլ իրանց ծանոթներին են հրավիրում բիզնես, այս մարդկանց զակազից դու նույնպես ստանում ես եկամուտ։ Այսինքն է քո բիզնեսը աճում։ Ստացվում է եւ դու ես հրավիրում բիզնես, եւ քո պարտնյորներն են հրավիրում, եւ իրանց պարտնյորներն են հրավիրում, եւ իրանց պարտնյորներն են հրավիրում։ Հիմա տեսեք երեխեք, շատ շատերը խառնում են ցանցային բիզնեսը վաճառքների հետ։ Այսինքն, տեսեք ինչ է, երբ որ դու գալիս ես ցանցային մարքեթինգի բիզնես, դու զակազ ես անում, սովորում ես եւ դու մարքեթինգ ես անում։ Ու սովորացնում ես, այն ինչը որ դու սովորել ես, քո թիմին ես սովորացնում։ Ստեղ վաճառք չկա, ստեղ դու պետք է լինես 100%-ով օգտվող։ Եթե դու մտածում ես, որ դու ուզում ես զբաղվել վաճառքներով, դու դա կարող ես անել, մենք դրա համար ունենք լրիվ առանձին դասընթացներ, ինչպես պետք է վաճառել։ Դուք կարաք նաև վաճառքով զբաղվեք եւ ապրանքային շրջանառությունը ստեղծեք ոչ թե թիմի շնորհիվ, թիմ ստեղծելու եւ մարքեթինգով զբաղվելու փոխարեն, այլ միայն վաճառքների շնորհիվ։ Այդպես էլ են շատ մարդիկ զբաղվում բիզնեսով, բայց դա ցանցային մարքեթինգի բիզնեսը չի, դա ուրիշ բիզնես է։ Դա մենք սովորացնում ենք, հա, ինչպես Viber-ի կամ WhatsApp-ի գրուպ բացել, այնտեղ տեղադրել ապրանքները, հրավիրել ծանոթներին, այնտեղ ակցիաներ անել, որ մարդիկ շատ միանան այդ խմբին, ու այնտեղ շատ ապրանք ծախել։ Այդ ուրիշ բիզնես է։ Այս բիզնեսի, ինչի մասին մենք խոսում ենք, կոչվում է ցանցային մարքեթինգի բիզնես։ Այս հենց այս ցանցային բառը այստեղից է գալիս, որ դու մարդկանց ցանց ես ստեղծում։ Մարդկանց ցանց ես ստեղծում, որտեղ ամեն մեկը անում է իր զակազը։ Այստեղ ոչ մեկի ոչ մեկ չի վաճառում։ Այստեղ բոլորը անում են զակազ ու սովորում են բիզնեսը։ Եվ մարքեթինգ են անում, այսինքն պատմում են այս բիզնեսի մասին ուրիշ մարդկանց։ Այնտեղ աշխատելու ձևերը տարբեր է, երեխեք ջան։ Մենք ունենք մեթոդիկ աշխատանքի, որը սովորացնում ենք բիզնես միլիոն խմբում, այսինքն կան մարդիկ, որ ընդ բլոգ են վարում, իմ նման են աշխատում, կան մարդիկ, ովքեր նամակագրությամբ են աշխատում, այսինքն իրանք բլոգ չեն վարում, իրանք նամակներով են աշխատում։ Այդ սաղ բիզնես միլիոն խմբում մենք սովորացնում ենք աղջիկներին։ Ոնց պետք է նամակ գրել, ոնց պետք է որ նամակին ինչպես պատասխանել, ոնց պետք է զանգել, ոնց պետք է բացատրել, ոնց պետք է գրանցել եւ այլն եւ այլն։ Այդ սաղ ուսուցումների ժամանակ ձեզ տրվում է քայլ առ քայլ, հատ տրվում է։
Մի քանի հարցեր եմ առաջացրել, որ ուզում եմ միասին քննարկենք, հա։ Այսօր Ժաննան հենց ինձ ես չտվեցի այդ հարցը, ու Ժաննան շատ ճիշտ պատասխանեց։ Ասեց քնարիկ, ես սկսեցի բիզնեսում աճել, երբ որ ես ունեցա նպատակ։ Դուք նույնպես բիզնեսում պետք է ունենաք նպատակ։ Այսինքն, ինչն է ձեզ ոգեշնչում, որն է ձեր այն տաք եռացող կետը, առանց որի դուք չեք պատկերացնում ձեր կյանքը։ Այսինքն, պետք է լինի մի բան, որ ձեզ, ոնց ասեմ, որ ձեզ հիշացնի։ Ես նույնիսկ հիշում եմ, որ ես բիզնեսում նոր եկեմ, ձեռքիս մի հատ կապույտ թել էի կապել, եւ իմ նպատակի մասին էի անդադ հիշում, ես սկզբից ուզում էի 100,000 դրամ վաստակել, ոնց որ Ժաննան 50,000 է ուզում, ես 100,000 էի ուզում, հետո ես ուզում էի 500,000 վաստակել, որ ավտոմեքենա ունենայի, հետո ես ուզում էի 1 միլիոն վաստակել, որ նոր տուն ունենայի, հետո ես ուզում էի 2-3 միլիոն վաստակել, որ շատ ճամփորդեի, երեխեքին բերեի Գերմանիա սովորելու, հետո ես հիմա ես ուզում եմ 5 միլիոն դրամ, եւ անընդհատ այդ նպատակը քո աչքի առաջ է։ Հիմա ես ուզում եմ ունենալ տուն Գերմանիայում, այսինքն դու ինչքան բիզնեսում խորանում ես, այնքան տեղ կաճելու, այնքան նոր նպատակներ ես իրականացնում, բայց դրա համար դու պետք է սկզբնական մի հատ նպատակ ունենաս։ Չոտկի որոշված նպատակ ունենաս։ Օրինակ, ես մի քանի նպատակներ ունեի այդ 100,000 դրամի հետ կապված, իմ առաջին նպատակը այն էր, որ ես երբեք ոչ մեկի մոտ չգնամ աշխատանքի։ Այսինքն այդ 100,000 ինքը սովորական 100,000 չէր, դա իմ բիզնեսով 100,000-ն էր։ Այսինքն այդ այն 100,000-ն էր, որը ես վաստակել էի տնից ու իմ վրա ոչ մեկ մուննատ չէր գալու։ Ոչ մեկ չէր ասել, եսի վերցրա ստեյս դիր ընդեղ։ Այդ 100,000-ն էր։ Այսինքն ես սենց էի մտածել, եթե ես բիզնեսով 100,000 փող աշխատեմ, ես այլևս չեմ գնա ոչ միտեղ աշխատանքի։ Մենք նաև գյուղատնտեսությամբ էինք զբաղվում, ես կով էի կթում, խոզ էի պահում, հավ էի պահում եւ այլն, ու ես այդ ամեն ինչն չէի ուզում անել։ Այսինքն ես նաև հասկանում եմ, որ եթե ես 100,000 փող աշխատեմ, ես կարեմ հողագործությամբ չզբաղվեմ։ Օրինակ եմ ասում, հայս ամուսնուս կասեմ ես ավելի լավ հանգիստ փող աշխատեմ տնից։ Այսինքն ինձ պետք էր այդ 100,000-ը մի քանի պատճառներով։ Եվ իհարկե ես հասկանում եմ, որ եթե դու 100,000 ստե աշխատես, դու կարաս էի 200,000 սարքես, եթե դու 200,000 ստե աշխատես, կարաս էի 400,000 սարքես, որովհետև ստեղ սահմանափակում չկա։ Դու ինչքան ուզում ես կարաս գրանցես, քանի ժամ ուզում ես կարաս աշխատես։ Ես օրինակ իմ երեխեքին քննացնում էի, գիշերն նստում աշխատում էի ինտերնետում, գիշերվա ժամը 3-ին ես նոր պարտնյոր էի գրանցում, նոր քնում էի։ Ճիշտ է, ես հիմա մինչև գիշերվա 3 հարթում չեմ, որտեղ ես հիմա գյուղատնտեսությամբ չեմ զբաղվում, իմ երեխեքը մեծ են, ինձ ցերեկը չեն խանգարում, իրանք ինքնուրույն են, բայց կա ժամանակ, որ ամեն ինչ այդքան հեշտ չէր։ Երեխեքը ցերեկը շատ էին խանգարում, ու ես շատ բաներ գիշերն էի անում իրանց քննացնելուց հետո։ Այդ արդեն դուք տեսեք, դուք ոնց եք անում, ոնց եք ձեր նպատակներին հասնում, ամեն մեկը իր նպատակներին հասնելու իր ձև ունի, իր ոճ ունի։ Հեշտ փողեր չկա երեխեք ջան, այսինքն, եթե դուք մտածում եք, որ դուք գրանցվելու եք, սենց նստեք ու փողեր ընկնեն ձեր գլխին, տես բան չկա, դուք պետք է աշխատեք։ Ինչ է նշանակում աշխատել։ Ինչի համար է մեզ վճարում ֆիրմա։ Հարց։ Ֆիրման մեզ վճարում է ապրանքաշրջանառության ստեղծման համար, այս սրա համար, որ մարդիկ կան ու իրանք զակազ անեն։ Այս զակազները դառնում են բալեր, ու սկսած 100 բալի 3%, չէ, 200 բալը 6%, 600 բալը 9%, այսինքն ֆիրման մեզ վճարում է բալի համար, միավորի համար, ուստի մենք պետք է ոչ թե գրանցվենք ու նստենք ու, չգիտեմ, ոնց ասեմ, երազենք, այլ մենք պետք է ստեղծենք բիզնես։ Պետք է ստեղծենք բիզնես։ Մենք պետք է շատ աշխատենք, հա, որպեսզի սկզբից իհարկե, երբ որ դու նոր ես գալի բիզնես, դու մենակ չես աշխատում։ Իրականում ես մի բան եմ ձեզ ուզում ասել, դա վերաբերում է բոլոր սկսնակներին, ու դա չի վերաբերվում փորձառուներին։ Երբ որ դու սկսնակ ես բիզնեսում, դու աշխատում ես, ու դու չես աշխատում արդյունքի համար։ Քո առաջի, ասենք ասեմ, քայլերը
դառնում են քեզ փորձառություն ու գիտելիք։ Դու սկզբից չես աշխատում փողի համար։ Դու սկզբից աշխատում ես փորձ ձեռք բերելու համար։ Եվ ինչքան շուտ դու ձեռք բերես փորձ, այնքան շուտ դու կունենաս եկամուտ։ Այսինքն, սկզբից դու աշխատում ես, դու հաջողություն կարաս միանգամից չունենաս, միանգամից մեծ արդյունքներ չեն լինում, բայց դու փորձ ես ձեռք բերում։ Մարդկանց հետ խոսալու փորձ, մարդկանց հետ բանակցելու փորձ, թեկուզ նամակ գրելու փորձ, թեկուզ պրեզենտացիա անելու փորձ, բիզնեսի մասին պատմելու փորձ ես դու ձեռք բերում։ Սկզբի համար տենց է երեխեք ջան։ Ոչ մեկ չի գալիս դե պրոֆեսիոնալ, սկզբից դու փորձ ես ձեռք բերում։ Հետո դու նոր դու ձեռք ես բերում արդյունք։ Դրա համար երեխեք շատ կարևոր է, որ դուք ոչ թե միանգամից ձգտեք արդյունքի, այլ սկզբի համար դուք ձգտեք փորձ ձեռք բերել։ Եվ առանց փորձ ձեռք բերելու չի լինի։ Օրինակ հիմա երբ որ ես եմ աշխատում, ինչ-որ մեկի հետ, իրեն բիզնես եմ ներկայացնում, իրան հրավիրում եմ բիզնես եւ այլն, ես համ փորձ եմ ձեռք բերում, համ արդյունք եմ ստանում, որտեղ փորձ բավականին ունեմ։ Եվ արդյունք էլ բավականին ունեմ։ Բայց երբ որ նոր էի սկսել, սկզբից այն ժամանակ, երբ որ ես չէի սովորում, ես միայն առաջարկում էի մարդկանց բիզնես, այդ ժամանակ ես ուղղակի փորձ էի ձեռք բերում։ Այդ ժամանակ հասկացա, թե ինչքան քիչ մարդ է իմ շրջապատում ինձ պատրաստ օգնել բիզնեսում։ Երբ որ դու գալիս ես բիզնես, քո հույսը քո շրջապատը չի, քո հույսը քո աշխատասիրությունն է, քո աշխատանքն է։ Իմ շրջապատից գրանցվել են 2 հոգի բիզնեսում։ Դե իմ շրջապատը ասոբինը մեծ չէր, ինչ ճիշտ։ Ես էլ տենց չշփվող մարդ էի եւ շատ հատուկ կապեր չունեի, էդ էլ կար իմ դեպքում։ Մեկի շրջապատը մեծ է, մեկի շրջապատը փոքր է, բայց մենք մեր հույսը մեր շրջապատը չի։ Մեր հույսը մեր աշխատասիրությունն է, որը մեզ տալիս է ժամանակի ընթացքում արդյունք։ Так, մարքեթինգ պլանը դրեցի։ Ինչ հարցեր կա մարքեթինգ պլանի հետ կապված աղջիկներ։ Ինչ հարցեր ունեք երեխեք ջան։ Okay։ Եթե հարցեր չկա, այսօրվա մի քանի խորհուրդը եւ այսօր հանդիպում այսքանով կավարտենք։ Ինչ են անում նորեկները։ Հիմա հերթով, ով ինչ պետք է անի։ Նրանք, ովքեր առաջին զակազն են անում, իրանք հավաքում են զամբյուղը եւ իրենց նաստավնիկին ասում են, որ իմ զամբյուղը պատրաստ է, արի հաստատենք։ Մենք 13 երկուրում ունենք առաքում եւ վճարում։ Այսինքն դուք կարաք տունը նստած ձեր ապրանքը ստանաք։ Կարաք տունը նստած վճարեք, կարաք տունը նստած ստանաք։ Առաջի բանը դա է։ Զակազը հավաքում ենք զամբյուղի մեջ, զանգում ենք նաստավնիկին ու ակտիվացնում ենք կաբինետը։ Ինչ է նշանակում ակտիվացնում ենք կաբինետը։ Նշանակում է, երբ որ դու անում ես քո առաջի պատվերը, նոր դու սովորում ես բիզնես, նոր դու սովորում ես մարքեթինգ, որ հրավիրես նոր մարդկանց քո թվում։ Այդ առաջի բանը։ Նրանք, ովքեր արդեն արել են պատվերը, արդեն սկսել են բիզնեսը սովորել, ովքեր որ գրում են իրանց բիզնես առաջարկը, երեխեք մի դանդաղեք, դրա վրա շատ ժամանակ տախսեք, ձեզ տրված է տեքստը, դուք ոնց պետք է գրեք, բիզնես առաջարկը նստեք օտիտո գրեք, նախ եւ առաջ գրեք, դուք հնարելու ոչ մի բան չունեք, դուք տեքստը պրոստ վերցնում արտագրում եք, ոնց որ ձեզ տալիս եք, հետո էդի վարժ կարդում եք, որպեսզի սովորեք բիզնես առաջարկը, ովքեր որ արդեն բիզնես առաջարկը սովորել են նաեւ ինչպես պետք է ծանոթներին հրավիրեն բիզնես, դա եք անում։ Մի զլացեք երեխեք, ոչ մեկի մի բացառեք։ Այս մարդը կուզի, այս մարդը չի ուզի։ Դա ձեր գործը չի, ուղարկեք իրան ինֆորմացիան, թող ստանա։ Պրոստ ուղարկեք իրան ինֆորմացիա։ Կուզի, չի ուզի, ոչ մեկի փոխարեն չենք մտածում։ Լավ։
Մյուսը, ովքեր որ սովորում են ինտերնետ մարքեթինգ, իրանք բացում են իրանց էջերը Instagram, Facebook, TikTok, YouTube, ամենակիչը 4 ցանցերը, լոգին պարոլները գրում եք տետրի մեջ, անպայման, ու գալիս եք օգնություն լայք խումբ, ովքեր որ չկան, կասեք կմիացնեմ ձեզ, օգնություն լայք խումբ, որպեսզի դուք այնտեղ սովորեք վիդեոներ ստարկել, որոնք որ դուք դնելու եք սոց ցանցերում, որոնք ձեզ բերելու են նոր մարդկանց։ Ովքեր որ ուզում են աշխատել նամակագրությամբ, գրեք բիզնես միլիոն խմբում, այնտեղ կա նամակագրությամբ աշխատելու մասին վիդեո կուղարկենք, ոնց նամակներով աշխատել եւ այլն, իրանք էլ նամակներով են աշխատում։ Մի բան ձեզ կասեմ երեխեք, աշխատում ենք։ Օրը ունի 8 ժամ։ Սովորեք այդ 8 ժամը աշխատանքային գտնել։ Օրը ունի 24 ժամ, որի մեջ կա 8 աշխատանքային ժամ։ Այսինքն առաջի 8 ժամը մենք ինչ ենք անում, քնում ենք, երկրորդ 8 ժամը ինչ ենք անում, ճաշ ենք եփում, տուն ենք մաքրում, երեխաների հետ ենք, ամուսնու հետ ենք, մյուս 8 ժամը ինչ ենք անում, աշխատում ենք, 3 հատ 8 ժամ ունի օրվա մեջ, 8 ժամը քնում ենք, 8 ժամը տնային տնտեսուհի ենք, կին ենք, մամա ենք, մյուս 8 ժամը աշխատում ենք։ Սա նորմալ գրաֆիկն է, նորմալ, հասուն, չափահաս, մարդու գրաֆիկն է։ Եթե դուք այս գրաֆիկը չհասկանաք, ու այս 8 ժամը ձեր աշխատանքի համար չգտնեք, դժվար դուք ունենաք բիզնես, որտեղ բիզնեսմենները երեխեք չեն, իրանք աշխատող մարդիկ են։ Բիզնեսմենները իրանք պարապ մարդիկ չեն, կակրաս իրանք են ամենաաշխատող մարդիկ, իրանք են ամենաաշխատասեր մարդիկ։ Իմ կարծիքով բիզնեսմեններից աշխատասեր մարդ չկա։ Կան մարդիկ, որ աշխատում են, գնում են գործի, բայց իրանք շատ ժամանակ թքած ունեն, իրանք շեֆը չտենա, իրանք կարան չաշխատեն, կոֆե խմեն, բան բասեն գործի տեղը, մի ժամ ուշ գնան, մի ժամ շուտ գնան տուն, որ պետք է լինի, հնարավոր լինի փախնեն գործից շուտ գնան տուն, որտեղ իրանք թքած ունեն այդ բիզնեսի վրա եւ այլն, բայց բիզնեսմենը իր բիզնեսի վրա թքած չունի, այլապես ինքը բիզնեսմեն չի։ Այս 8 ժամը Փառք Աստծո, դուք կարող եք պլանավորել։ Դուք կարող եք առավոտը հելաք, մի ժամ, ժամը 9-ից 10 աշխատեք, մի ժամը 12-ից 1 աշխատեք, մի ժամը 3-ից 4 աշխատեք, մի ժամը 6-ից 8 աշխատեք, մի ժամը 8-ից 10 աշխատեք, այսինքն դուք այդ 8 ժամը դուք կարաք սենց հանգիստ տեղավորել ձեր օրվա մեջ։ Ես օրինակ այդպես եմ անում։ Ես հելա մի հատ մաքրություն արեցի, նստեցի մի ժամ, 2 ժամ աշխատեցի, հետո ձանձրացա։ Հելա լվացք քայլեցի, ճաշը նստեցի, էլի 1-2 ժամ աշխատեցի։ Հելա դուրս քայլելու, ասի լավ, գնում եմ քայլեմ, համե զանգերես անում։ Որ պետք է զանգեր անեմ, հելում եմ դուրս քայլում եմ, նոր եմ զանգերես անում, որ համե քայլեմ այդ ընթացքում, բնության գրկում, մաքրոթին եւ այլն։ Այսինքն դուք ամեն ձև, ամեն հնարավորություն ունեք, որ առանց տնից դուրս գալու ձեր բիզնեսը ունենաք։ Դուք այդ շանս ունեք, երեխեք ջան, դա շանս է կյանքում, որը կարաս վերցնես, կարաս չվերցնես։ Ու դա ամեն մեկին տրված չէ, երեխեք, դա ձրի չի, դա պահանջում է աշխատանք։ Ձեզ էլ հաջողությունը ձրի տրվելու աշխատասիրության շնորհիվ։ Բայց ինչպես Ժաննա Դալաքյան ասես, նպատակ է պետք։ Ունես նպատակ, կանես։ Չունես նպատակ, դիր նպատակ։ Ինչ է քեզ պետք։ Ավտո է պետք, ավտոյի նպատակ դիր։ Կահույք է պետք, կահույքի նպատակ դիր։ Պետք է երեխեքին շոր առնել, շոր առնելու նպատակ դիր։ Ինչ նպատակ ուզում ես։ Պրիմիտիվ պայմաններ են երեխեք ջան բիզնեսում։ Եթե այս բիզնեսը չանեք, ես չգիտեմ ինչ պետք է անեք։ Դուք բան եմ ասում։ Կնոջ համար ամենահարմար բիզնեսը, որտեղ ինքը կարա լավ բաներ առնի իր համար, օգտագործի, որակով ապրանք առնի, էկոլոգիապես մաքուր շամպունի առնի իր երեխեքի համար, տունը նստած աշխատի, հեռախոսով աշխատի, դրանց լավ ինչ։ Ես օրինակ շատ եմ հարցնում, շատ եմ էլի իմ ծանոթների հետ շփվում, ասում եմ լինում է, որ Instagram պրոստը սենց թերթես, ասում եմ շատ։ Այդ Instagram-ը թերթելով փող չեք աշխատելու։ Բայց դուք կարաք փող աշխատեք։ Եթե նույն հեռախոսը դուք օգտագործեք ի օգուտ ձեզ ու ձեր բիզնեսին երեխեք ջան։ Ձեր հեռախոսի մեջ
լիքը մարդ է ապրում, մարդ կա այս հեռախոսով փող աշխատում, մարդ կա այս հեռախոսով պրոստը իր կյանքն է սպանում։ Լուրջ բան եմ ասում։ Ես ուրիշ չեմ անվանում։ Մեկ-մեկի աղջիկն էլ մտնում Instagram, ու մնում ընդեր ժամերով ու ես գնում ասում, էլի կյանքդ է սպանում այդտեղ։ Հա? Չի կարելի կյանքը սպանել հեռախոսի մեջ։ Պետք է ստեղ փող աշխատել։ Այ եթե էսի առել եք, օրինակ այսօր սաղ երեխեքի ձեռը հեռախոս կա, սաղ, բայց էսի փող աշխատելու գործիք կա, էսի երեխու խաղալիք չի։ Երեխեքի ձեռից վերցրեք ու փող աշխատեք։ Всё երեխեք ջան, այսօր այսքանը, ոնց տեսնում եմ հարցեր չկա։ Ես հələ հույս ունեմ լրիվ մութը չընկե, հələ մի քիչ նաև զբոսնել այսօր, ձեզ համբուրում եմ։ Միշտ նոր հանդիպում, կհանդիպենք հաջորդ չորեքշաբթի 22:00-ին։ Եվ շաբաթօրը 21:00-ին բիզնես միլիոն խմբում։ Ստեսություն, միշտ նոր հանդիպում։ Տեսնում, շնորհակալություն Քնարիկ ջան։ Ես էլ եմ շնորհակալ։ Ստեսություն, բարի գիշեր։ Բարի գիշեր, Քնար ջան։ Բարի գիշեր։ Շատ լավ ներդասը։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։